Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է, այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանը։ Բարև աղջիկներ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Հայրիկը տանն է։ Այո, ներքևում փորձան։ Հա, կուղեկցեք մեզ հայրիկի մոտ, դե գնացինք։ Գնացինք։ Ահա։ Փոխարենով կերտա, հազար տնից մի երեխա փրկվեց, Սասնա Դավիթ պիտի դառնա ամոքին, Սասնա տնից մի երեխա փրկվեց, Սասնա Դավիթ պիտի դառնա ամոքին, Մշոտ աշտ ամոքին, ում թողիր ամոքին, ինչ եղավ ամոքին, Մշոտ աշտ ամոքին, ում թողիր ամոքին, ինչ եղավ ամոքին, Մրսուլ բերգիր ում թողեցիր ամոքին, Շիրիմներն են հիմա նայում երկնքին, Մրսուլ բերգիր ում թողեցիր ամոքին, Շիրիմներն են հիմա նայում երկնքից, Մշոտ աշտից լուսնակեր տացով ասար, Ուգցոլ լալավ ու ադին հավասար, Մշոտ աշտից լուսնակեր տացով ասար, Ուգցոլ լալավ ու ադին հավասար, Մշոտ աշտ ամոքին, ում թողիր ամոքին, ինչ եղավ ամոքին, Մշոտ աշտ ամոքին, ում թողիր ամոքին, ինչ եղավ ամոքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հաղորդումը, ձեր ճաշի ժամը, չի՞։ Ճիշտ ասած, քաղցած ենք, ճաշի ժամն է, բայց հետարքիրա մեր երկիրն է, էլի ընդեղից էլ ենք։ Մենք պայմանավորվել ենք, որ մեզ համար այսօր ինչ-որ բան պիտի պատրաստեք, հիշում եք։ Այո։ Հիմա փորձի ընթացք էր, հա։ Այո։ Եվ ինչի շուրջ եք աշխատում։ Հիմա նոր ստեղծագործություն, հա, Գարիկիս հետ փորձ ենք անում, հետո կամաց-կամաց արդեն ամբողջ խմբով կհամալրվում ենք, որ ամբողջությամբ երկը պատրաստենք լինի։ Մոտ ապագայում համերգ է սպասվում։ Համերգ չէ, բայց մոտ ապագայում մենք ուզում ենք, որ ալբոմ պատրաստենք։ Ահա։ Ձայներից պիտի թողարկեք, հա, հասկանալի է։ Իսկ օրվա ընթացքում քանի ժամ եք փորձում եւ արդյոք ամեն օր։ Այս Գարիկը կասի 10 ժամ երևի։ Առավոտ ժամը 10-ից մինչև ժամը 7-8 փորձեր ենք անցկացնում, իսկ հիմնականը Գարիկը կասի ինչքան փորձեր ենք անում, ոնց ենք անում, հա։ Գարիկը որպես խմբի պրոդյուսեր, հա։ Պրոդյուսեր, շնորհալի, բազմաշատ շնորներով ոչտված, ամեն ինչով սենց ասած հետաքրքի տեղ-տեղին համեմում է մեր ամբողջ գաթաբենդի ասելիքներն ու անելիքները։ Ինչ սպասենք մոտ ապագայում գաթաբենդից։ Մոտ ապագայում մեր ցանոստավարակը պետք է դուրս գա, մինչև նոյեմբերի վերջ նպատակ ենք դրել վերջացնենք, արդեն մոտ 80% պատրաստ են երկերը, երևի մի հատ էլ համերգ շնորհանդես կազմակերպենք այդ ընթացքում, մեկ էլ մի հատ տեսահոլովակ ենք նկարում Անդրանիկի գրած երգի հիման վրա, այդպես դեռ այդքանն է։ Անդրանիկ գաթա բենդի պահանջարկը ավելանում է, թե հակառակը նվազում է։ Չի ասեմ, որ փառք ասու, գնալով ավելանում է, որովհետև ճաշակը բարձրանում է մեր, հա։ Ճաշակը բարձրանում է, ճաշակը կա։ Ուղղակի ժամանակ առ ժամանակ մենք բարձի թողենք թողում, հետո որ տեսնում ենք անտերությանը մատնված, հիշում ենք, որ մենք ինչ գանձեր ունենք, ու սկսում ենք հետարքվել մեր գանձերով։ Այսօր մեզ հնարավորություն է տրվել նույն մեր գաթաբենդին, որ այդ խումբը մենք ստեղծել ենք, ու այդ խմբով ուզում ենք, ցանկանում ենք, ցանկություն ունենք մեր ասելիկները դարերով որակել են, ու դարերով պետք է պապանվի ու շարունակվի։ Ընդամենը սա է սրախնդիրն, մենք էլ ինչքանով լավ, ինչքանով վատ, ինձ թվում է հագին հետարքիր հաջողություններ ունենք։ Հասկանալի է, ես վստահ եմ, որ այս տիպի խմբերը իր ետևում կոմերցիա չեն հետապնդում, իսկ ինչպես եք գոյատևում, ով է ձեզ օգնում, թե նաև կոմերցիա կա։ Չէ, ասեմ, ես կուզենայի, որ այս կարգի խմբերի համար ավելի շատ խնամք մատուցվեր, ասենք ավելի շատ ընկալային ու եւ ավելի շատ հասանելի ծախսերի հետ կապված, թե հովանավորության առումով այսօր ասեմ, թե բարի մարդկանց առումով ասեմ, թե համերների առումով, որ կազմակերպում են, ավելի ներդրումներ մեծ լինի, որովհետև
եթե խոսում ենք երկրից, պետությունից, պետականությունից, որը միշտ չարը կարող է մտնել ու ավիրել, այս կարգի բաների համար պետք է մենք բոլորս ցանկացած հայ մարդ գիտակցի ու մոտեցում ցուցաբերի։ Իսկ մնացած առումով ճիշտ ասած այդպես կոմերցիոն բաներ չկա։ Ասում բան հաջողություն, ինչ պարգևներ ի վերուստ ոնց որ ասած կամ հաջողություն եք բերի, մենք բավարարում ենք։ Իհարկե անելիքներ շատ կան, մեզ շատ այսպես ասած աշխարհի ուժը որ շարժում է, դրամն է, փողն է։ Կուզենանք շատ փող ունենանք, ոչ թե մեզ հոգս պատճառի, այլ մեր գործերը արվի, այդ գործերը քարոզվի։ Հեղափոխությունից հետո կարծես մեր մշակույթի նախարարությունը փորձում է իսկապես նրանց հովանավորել, ովքեր իրենցից արժեք են ներկայացնում, օրինակ պատճառաբանեք, ինչու պիտի ձեզ հովանավորեն։ Հենց սկզբից ասեցիք, ընդլայնում են, լսում են։ Հա։ Եթե լսում են, ուրեմն տոմս գնեն, դուք էլ եկամուտ ունեն։ Դրա համար ես էլ ասեցի, ուրեմն տոմս գնելու խնդիր էլ կա։ Նախ պետք է ժողովուրդն էլ վիճակի լինի, կարող լինի։ Այսինքն այսօր եթե մենք նայենք Հայաստան աշխարհի շուկային կամ Հայաստան աշխարհի տոմս գնողներին, մարդիկ իրենց կենցաղայինը հազիվ կարողանում են ապահովեն, իսկ մնացած ասենք տոմս գնելու արժեքներով, որ նայում ես այնտեղ կան հարգու տուրքեր, այդ հարգերը ավելին են, քան թե ասենք մարդը պետք է տա օրինակի համար տոմսին, չգիտեմ ինչ կարգի գին պետք է սահմանես, որ կարողանաս մի համերգով համ դու բոլոր ծախսերը հոգաս, համ էլ ինչ որտեղ մի փոքր հոնարար ունենաս, որ մի ունեք ելք առաջարկ ինչպես դա կազմակերպել։ Իհարկե ունեմ։ Որն է։ Նախ այդ որ ասեք հեղափոխություն, իմ համար հեղափոխություն չի, հիմա իմ համար Աստծո օրբությունն է, ամբողջ ազգը հառած Աստված էր բան կանչում, որ այս չարությունից, այս չարություններից լծված ինչ որ մի բան փոխվի, եւ Աստված նորից իր ողորմությունը տվեց։ Ես խոսում եմ սա զուտ նրանից ելնելով, որ մենք քրիստոնյա ենք, եւ եթե ուզում ենք համարենք, որ պետքա փոխվի ու բան, եթե ես ասել եմ ու միշտ էլ ասում եմ, եթե ժողովրդիս կենցաղը բարելավեց, ուրեմն ամեն ինչ փոխվել է, եթե չէ մնացածը դարերով եկել է իշխան, իշխանավոր, եւ ամեն մեկը իր անձնական եսից ելնելով իր խնդիրներն է լուծում։ Իսկ հայրենիքի համար ես իմ հասկացությամբ էլի ասեմ, մարդը պետք է ցավ ապրի, հատկապես հայ մարդը, իմ խոսքս միշտ ուղում եմ, եւ պետք է լինի հայ մարդը նվիրյալ։ Պարզ է, ես որքանով որ հասկացա, ձեր ընդմիջումները խմբի այստեղ եք կազմակերպում հաճախ, եւ ով է ձեր մոտ գլխավոր խոհարարը։ Գլխավոր խոհարարը Գալասա Բոլոսը, շնորհք ունենք ամեն մեկ սյուրովի մեր իմացությամբ, եթե ժամանակ առ ժամանակ նստում ենք ճաշի, հա, ամեն մեկ սյուրովի տվյալ պահին մեր մոտեցումն ենք վերում։ Իմ կողմից ես, Գարիկիս կողմից ինքը, չգիտեմ, տան կողմից։ Որ սնումն է ավելի մուսա բերում եւ ստեղծագործելու նպաստում, եթե ճիշտ եմ արտահայտվում։ Այ, մուսա բերելու համար խմիչքը է։ Ասեմ ձեզ, մեր համար ամենակարևորը այն անարատ մեր պանիր, հաց, հասկացողությունն է, որ ասում է թող ցամաք հաց լինի, բայց խիղճս հանգիստ լինի։ Հիմա մեր ստեղծագործության մեջ, մեր աշխարհի մեջ ամենակարևորը մենք ընդունել ենք դա, թող մեր ցամաք հացը դա քրտինքն է, լինի մեր խիղճը հանգիստ, որ մենք կարողանանք ճիշտ երաշխության մեջ, արվեստի մեջ լինենք ու դրան էլ գից կարողանանք մատուցենք։ Իսկ ճաշատեսակներից կամ ուտեստներից մենք շատ որպես հայերը սիրում ենք թոնրի խորոված։ Այսօր որոշել ենք, ինչ պատրաստել ենք մենք թոնրի մեջ միս խորովել։ Բայց թոնիր ունենք։ Իհարկե ունենք։ Ճիշտ է, ես ինքս գյուղում եմ ծնվել, մեծացել, ներքին բազմաբերտում, Գարիկն էլ Հերհերում, Վայոց ջորում, իրենք էլ այդ կենցաղային ապրելիքները, անելիքները ունեցել են։ Եվ այդ առօրյա կենցաղն ու հառորյան որոշեցինք մենք այստեղ հիմք ենք դրել, տուն ենք կառուցել, ունենանք, որպեսի մեր երեխաները տեսնեն, ապրեն ու կարողանան շարունակեն։ Եվ այսպես որոշեցինք այսօր թոնրում միս խորովել, հա։ Այո, գնումներ պիտի կատարենք, բայց միայն միս են խորում, կարելի խնդրել կարտոֆիլ էլ խորովել նրանց համար, ովքեր միս չեն ուտում։ Ահա, իհարկե համապատասխան կարտոշկա է, ոնց որ ավանդական արել են, ման կարտոշկա էլ են խորովելու, հետո խորովածից հետո որոշել ենք մեր ավանդական գաթա թխել։ Գաթա։ Այո։ Բենդի հետ կապենք, թե կարող բենդի հետ կապեք, կարող չկապեք, որտեղ գաթան մեր իրական
ուտեստներից ամենա առաջնային կարող եմ ասեմ մեկն է, քանի որ թոնին էլ վարում ենք, պետք է կարթան էվ բանեպ ենք։ Գնումներ պիտի կատարենք։ Կատարենք։ Ես առաջարկում եմ, եթե ընդմիջելու եք, ընդմիջեք, գնանք գնումներ, եթե չէ, մենք սպասենք ձեր փորձը վերջացրեք եւ ապա կգնանք։ Ես պետք է ներողություն խնդրեմ, մի հատ բան էլ կա, փորձենք ու գնանք գնումների։ Գնանք մոտակա նորձով գնումներ կատարենք եւ վերադառնանք։ Մենք սպասում ենք, փորձենք։ Եղա։ Կորուցել եմ ճանապարհս, խենթուխելա գարեմ գնում, եղբայր հասակ մասիս սարը, դուս եղալա գանես գնում, եղբայր հասակ մասիս սարը, դուս եղալա գանես գնում, ովի մենդիր պատվական հույր, վարկերագին ցանիր դու ջուր, ովի մենդիր իր պատվական հույր, վարկերագին ցանիր դուջուր։ Վայ քարին, վայ սարին, վայ վայ սիրահարին, եկել են տանում են իմ սիրած յարին, եկել են տանում են իմ սիրած յարին, պարպաշի պարդ քաշի, վայ քարին, վայ սարին, վայ վայ սիրահարին, ետարի արի տաշի, եկել են տանում են իմ սիրած յարին, եկել են տանում են իմ սիրած յարին, վայ քարին, վայ սարին, վայ վայ սիրահարին, եկել են տանում են իմ սիրած յարին։ Քաղցած ենք։ Հա, գնանք, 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 գնանք։ Պապան համով է սարկում, հա, ճիշտ է ասա, ինչ է կարողանում սարկի։ Ամեն ինչ։ Լուրջ, հա, որնակ կերուսուս կարողանում է սարկել։ Չգիտեմ։ Չգիտես, իսկ գոգլի, գոգլին ինչ է գիտես։ Անդրանիկ, պատրաստեք։ Միշտ էլ պատրաստ եմ եղել։ Բայց շատ նեղ էր էստեղ, ձեր բակը ինչ-որ բարդ է եւ կանելու համար, եւ մտնելու, եւ դուրս գալու։ Միշտ է այսպես եղել, թե։ Չէ, եղել է ժամանակին այսպես, բայց ժամանակ առ ժամանակ փոփոխություններ են անում։ Ու սենց ծանրանում է, ծանրանում է, չգիտեմ, այդ թող մտածեն են մարդիկ, ովքեր լիարժեք մասնագետներ են։ Դուք մեքենա վարում եք։ Ոչ։ Պատճառը։ Կենտրոնում եք բնակվում։ Չէ, իսկ ասում։ Ուղղակի բան կա, ժամանակին մեքենայի մեջ եմ եղել, իմ երբ որ գնում ենք ճանապարհով, դեպ պատահեց, մարդ վթար եղավ, մահացավ ու վախ ամտել, մեջ չեմ կարողանում։ Չեք վարում այլևս։ Լավ, Դավիթի մեքենայով գնանք մոտակա նորձով, գնումներ կատարենք եւ վերադառնանք։ Հա, պիտի խնդրենք հենց այդտեղ նստեք, որ մեքենայում էլ նկարանում կատարենք։ Սիրով, սիրով։ Շատ բաներ են գնելու։ Դուք գիտեք։ Հա։ Հա։ Որվա խորհրդին համապատասխան։ Այո։ Ինչ որ ձեզ հարկավոր։ Հասկաց։ Անդրանիկ։ Հա ջան։ Ինչ տրամադրություն ունեք։ Շատ լավ, շատ։ Ինչ եք կապված։ Որվա խորհրդի։ Ո՞րն է այս օրվա խորհուրդը։ Այս օրվա խորհուրդը, որ դուք բարով եք եկել մեր օջախ, ես էլ բարով, սիրով ընդունեցի։ Հետո այն ուրաշմա, որպես քրիստոնյալի ասեմ, բան, իմ աղոթները, իմ բարի նպատակները, ցանկությունները, ցանկացա այդ մարդկանց, ովքեր իրենց բարիկներով համ ժողովրդին են մատուցում, համ էլ այդ բարիկներից մենք օգտվում ենք։ Հասկանալ եմ։ Անդրանիկ, երեկոյան կամ ընդհանրապես, երբ որ ազատ ժամանակ եք ունենում, որտեղ եք գտնվում Երևանում, ի՞նչ եք անում։ Ես հաճախ քայլելուց տեսնում եմ։ Հա, հիմա ամենաշատ, որ քանի ունեմ 3 փոքրիկ երեխաներ, երկուսը դպրոց են հաճախում, աղջիկեքս։ Իսկ տղաս փոքր է, դեռ 1 տարեկան, 2 ամսական, տանում եմ դպրոց, հետո տղայիս հետ մենք զբոսնում ենք տարբեր այս հատվածներում քաղաքի,
գալիս ենք տուն, հետո դասեր ավարտում ենք, գնում ենք, բերում ենք տուն, իրենց նով զբաղում եմ, ու մնացած ժամանակս օգտագործում եմ թե իմ խմբերի, ազգային խմբերի հետ, մեկ էլ գաթաբենդի ստեղծագործական աշխարհով։ Երևանի կենտրոնը ըստ ձեզ փոխվել է? Իհարկե փոխվել է։ Տուրիստներ դեռ չէ փոխում։ Փոխվել է, շատ է փոխվել, կարող եմ ասեմ։ Ինձ մոտ այնպիսի տպարություն է, որ երևանցիները շատ քիչ են քայլում փողոցներում, կենտրոնում հատկապես, ավելի շատ մեր զբոսաշրջիկներն են և արդեն շատ նկատում եմ Պարսկաստանից մարդկանց, Հնդկաստանից, հետաքրքիր է, դա ձեր վրա ազդում է։ Չէ, դեպի լավ կողմը, վատ կողմը։ Չէ, ես ասեմ, լավ կողմով ես ուրախ եմ, թող շատ տուրիստներ գան և գան իրականից հասկանան մեր երկիրը, մեր պետությունը, մեր ժողովրդին։ Նրան միանշանակ կուզենամ, որ շատ-շատ կան։ Դե գալիս են, հասկանում են, որ դրան մարած իրենց ներդրումներն են բերում։ Իսկ մյուս կողմից կուզենամ դրան զուգահեռ, որ ասում եք երևանցի, չգիտեմ, ես կհասկանամ, Երևան քաղաքը մեր մայրաքաղաքն է, բայց Հայաստան աշխարհը էստեղ է անցուդարձանում, կուզենամ, որ հայերն էլ ոչ թե տուրիստի նման իրենց զգան, այլ զգան, որ իրական լիարժեքտեր են և կարողանան այնպես ծախսեն, այնպես ապրեն, որ իրենք էլ խնդիր չունենան, հատկապես որ տեսնում են տուրիստներին։ Դա արդեն շատ իմ համար ցավալի է։ Հաղորդման այս հատվածում մենք հետևյալ հարցը միշտ հնչեցնում ենք. Ինչը կարելի է փոխել մեր երկրում, մեր քաղաքներում, Երևանում, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը, հայի կյանքը փոխվի դեպի լավը։ Ասեմ, առաջին հերթին որ ասեցի, ամեն հայ մարդ պետք է իր սիրտը ցավա հայրենիքի համար և զոհաբերություն անի։ Մյուս հարցս, որ պետք է փոխեն ներքին դաստիարակությունը, շատ զարգացնեն մարդու ներքին դաստիարակությունը, իսկ մյուս իմ հարցը, որ եսի խնդիր կա, պետք է մենք եսը դնենք մի կողմ, հասկանանք մեր երկրի իրական անցյալը։ Եսը դառնամ ենք։ Չէ, եսը չդառնամ ենք, այ ես դա մենքը։ Ահա։ Այդ ես ասած հասկացած, այո։ Շատ լավ։ Քիչ հետո մենք կհասնենք Սարյան փողոցի վրա գտնվող նոր զովք և տեսնենք, թե ինչպես է գնումներ կատարում։ Շատ լավ, ասեմ, ես բացի արվեստից, ասենք այդ մշակույթին էլ տիրապետում եմ ու ամենամեծ արվեստից մեկն էլ խոհանոցն է, այնպես որ… Ես վստահ եմ այսօր մեզ զարմացնելու եք։ Չգիտեմ։ Տեսնենք։ Գյուղում այդ ամեն ինչի հետ ես առնչվել եմ, ապրել եմ, ողորմի բոլորիս անցավորած, ողորմի մամայիս, մենք 6 երեխա ենք եղել։ Եվ մամաս այդ 6 երեխային պատկերացրեք պահել, խնամել, մեծացրել և ունեինք տնտեսություն, երևի մի 30-40 ոչխար ենք ունեցել, մի 100 հատ հավ ենք ունեցել, ինչ ասեմ… Ո՞նց կտրվեցիք, եկաք Երևանի կենտրոն։ Այդ էլ ասու կամոք էր, որ ասեցի Աստված է կամենում, դու պետք ապրես ասու հետ, հիմա բաներ կա ասում ես մարդը ծիծաղում, այդ ոչ ուզում ընդունի այդ բաները, ես մեկ-մեկ ասեն հավատացալ կամ բան, չէ, հավատք ունեմ, բայց իմ համար ավելի շատ վստահությունն է հավատք առաստատ և այդ վստահելով, այդ ապրումներով, այդ փորձությունները անցնելով Աստված տալիս է ու բերում է այնքան մեծ փորձություններով։ Շատ լավ, մենք դրա համար այդ վիճակին եղավ, նա ստացվեց, որ հայտնվեցի այստեղ, ես ուզում էի ժամանակին տենց կրթություն ստանա երաշտական, ստացվեց, հետո բախտ վիճակվեց, որ ես տունը ունենամ։ Շատ լավ, մենք խոսակցումը կշարունակենք գնումները կատարելուց հետո։ Սիրո։ Անդրանիկ, պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Սկսենք մեր գնումները։ Այո, այո, այո։ Դե գնացինք։ Գնացինք, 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 գնացինք։ Ահա։ Ահա։ Եվ Բանջարեղենի բաժնից ունեն գնում։ Բարև ձեզ։ Ես լոլիկներից վերցնենք, հա։ Ուրեմն սրանից ինչ տվեք, հա։ Անդանիկ, դուք կարող եք ուղղակի նշել ինչը մեզ հարկավոր, մեզ կօգնեն և կմոտեցնեն։ Ասենք հիմա լոլիկ վերցնենք, վարում վերցնենք։ Վերջ։ Այստեղից ինչ տու մահա։ Բավարար է սա։ Դե առաջ անցնենք, մեզ կմոտեցնեն։ Հա։ Տեղից է՞ր։ Այո։
Թեյս կվերցնեմ։ Ես պիտի խնդրեմ, որ մեզ դեմքով լինեք։ Հա։ Եվ շարունակեք։ Այստեղից կուզենամ կանանչերիներից։ Ահա։ Խառը կանանչի ուր են։ Բիբար։ Ահա, խնդրեմ։ Մեզ խառը կանաչի է հարկավոր, բղբեղ։ Վերջ։ Մեկ էլ սող։ Ընտանիք գնումներ կատարել սիրում եք։ Այո, այո, այո։ Կանանց սող ունեք։ Ձեր ընտանիքում, ձեր տանը միշտ գնումներ դուք եք կատարում։ Ես եմ կատարում։ Հիմնականում ես։ Շատ լավ։ Եվ եթե չեմ սխալվում, մեզ միս է հարկավոր։ Այո։ Ահա։ Միգուցե մեր նկարումը շարունակենք մսի բաժնում, իսկ եթե ճանապարհին դուք գնումներ ունեք կատարելու, խնդրեմ։ Կառնեմ։ Գնացինք, մենք գնանք դեպի մսի բաժնում։ Բարև ձեզ, Ժորժ ջան։ Ո՞նց եք, լավ եք։ Լավ, ի՞նչ հետարքին մսեր ունեք։ Ձեր դիմաց։ Խորովածի։ Նայեք ի՞նչ հետարքին։ Գար ունեք դուք։ Ահա։ Այդ սիրուն մանրի, հա։ Խորովածի համար, հա։ Ամբողջական մանրի։ Բայց այդ վիզա չեմ ուզենա, հա։ Դեքը հանեն։ Հա։ Լավ, Անդրանիկ, ես կարծում եմ դուք այստեղ պիտի մշակեք այս ամենը եւ ժամանակի կարիք ունեք։ Մենք սպասենք ձեզ դրամարկի մոտ։ Հա, հա, սիրով։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եմ, լավ եմ։ Հետաքրքիր գնումներ եմ կատարել, թե չէ։ Լիլիթը ձեր երկրպագուն է։ Հա, ուրախ եմ, ուրախ եմ։ Գտաք այն ամեն ինչ հարկավոր է։ Հա, հա, հա։ Բայց երկար եք մսի բաժնում։ Դե, բացի երկար, ծանոթ մարդիկ, բարեկամ մարդիկ։ Բարև, անցուդարձ։ Իմ խմբի երեխաներից կային այստեղ, որ աշխատում էին։ Շատ լավ։ Խմբի։ Խմբեմ։ Տեսավ ինքն էլ։ Ահա։ Եվ այսպես մենք հասկանանք, որքան է մեր գումարը կազմում։ 22035 դրամ։ 55 դրամ 22000, ես առաջարկում եմ վճարել։ Հա, կվճարեք, քոչանք, իհարկե։ Դուք եք վճարում, թե ես։ Դե եթե դուք եք որոշում վճարեք, ես կվճարեմ։ Կարող ենք իսկ ծախսել։ Այս շնորհակալություն։ Խնդրեմ։ Ահա, եւ այսպես մենք վերադարձանք եւ որտեղ են գտնվում։ Գտնվում ենք մեր թոնրատանը։ Ուհ։ Որտեղ որ մեր թոնիրը դրած է, առաջ ժամանակ մեր ժողովուրդը իր հիմնական ընտանիքը, տուղը, տունը, ծուխը որ ծխում էր, ապրում էին թոնրատանը, հետո այնտեղ գալիս էր գոմներ, հետո ով է կառուցել այս թոնիրը եւ երբ պրոֆեսիոնալ թոնիրը։ Հա, այս թոնիրը կառուցել է մուտիկ ընկերներից մեկը, որ ինքը շատ սիրուն պատրաստում է։ Հա, ժամանակին ճիշտ է, թոնիրները կառուցել են կավից, մենք հայերս կավից են կառուցում, հիմա էլ կառուցում են, բայց այս թոնիրը կառուցած է աղյուսից։ Եվ ենթադրում եմ, որ այստեղ լավաշ եք պատրաստում, հա։ Ճիշտ ասած, հա, եթե կարիքը լավաշ էլ պատրաստում են, կաթայլ եք պատրաստում, ինչ որ թոնրի մեջ հնարավորություն կա, թոնրի մեջ։ Սա էլ չենց հետարքի բան են պատրաստել, որպեսի ծուխը ամբողջամ տանի։ Ուր է գնում դեր ծուխը։ Մեր գնում է երկիր։ Որովհետև այստեղ կողքը բնակելի թաղամաս է եւ այսպես նեղություն չեք տալիս։ Չէ, շատ բարձր է, այդպես ասեմ, որ նախ բնական փայտ է վառում, ուրի բան չի վառում։ Կարելի ասել դրա ծուխը առողջարար է։ Այնպես չի, ես էս այդ փայտերն են։ Ասեմ ձեզ, որ տեսնեք, ուրիշ բան չէ։ Այս թոնիրը գործում է միայն կերակուր պատրաստելու համար։ Այո, այո, ես կուզենայի, որ առաջվա նման կարողանային դունը տակացնել։ Համ տունը տակացվեր, համ էլ որ մարտի գնում էին աշխատանքի, հետո գալիս էին, կախում էին թոնիր որպես պար։ Ու եթե բան քրտնած լինեին, մրցած լինեին, ամբողջամբ բան ապակիվում են ու առողջություն, էլի։ Լավ կներ այդպես, բայց ուղղակի հարմարություն չկա այդքան։ Մենք աշխատել ենք, որ այս ինչ որ ունենք, դրա սամաներում տեղավորվենք եւ ունենանք մեր իրական կենցաղը։ Շատ հետաքրքիր բան եք մտածել։ Եվ ինչով է տարբերվում ես ձեզ կերակուրը, որը թոնիրում է պատրաստվում եւ որը թոնիրում չի պատրաստվում։ Ասեմ, թոնիրի մեջ պատկերացրեք, որ ամբողջամ բնական է իրեն առումով,
ոնց որ ասի բնական փայտով եք վարում, ուտեսներն էլ ասենք եթե պատրաստում ենք, աշխատում ենք զուտ բնական, ոչ թե քիմիական ինչ-որ բաներից պատրաստված։ Ամենաօրիգինալ կերակրատեսակը, որ փորձել եք պատրաստել թոնիրում եւ ստացվել է, ո՞րն է։ Ամենաօրիգինալ ասեմ, իրականում լավաշն է, հետո նոր մնացածը շարունակությունն է, ասենք լավաշից հետո մերոնք էփում էին։ Երբ է փորձել զվացեղ պատրաստել թոնիրում։ Ա, չէ, թոնիրի մեջ զվացեղ չեմ պատրաստում։ Ինչու՞։ Թոնիրի վրա, երբ որ առաջ, ասենք, չի եղել վարարան կամ բան կամ թոնիրով են ամբողջ տունը տաքացրել, այս վերևի հատվածը, ես հեսա, որ վարի նստի կրակը, վարձրացնեմ, այնտեղ շեջ են դրել ու այդ շեջի վրա դրել են, տարբեր ջուր են տաքացրել, չգիտեմ ձեր ասած ձվածեղն են պատրաստել, ճաշատեսակներ, օրինակ ավանդական ճաշեր են պատրաստել, թոնիրի վրա են պատրաստել։ Հետաքրքիր է, ինչու այսպիսի բաների նկատմամբ անտարբեր չեք եւ սերում եք։ Որովհետև գյուղում եք մեծացել։ Կա առաջնային, հա, որ գյուղում եմ մեծացել, հետո իրական առաջնայինը դա իմ կարողությունն է, իմ սնունդն է, իմ ջերմությունն է, իմ շարունակությունն է կյանքի, բնություն մարդ Աստված հարաբերության մեջ, որ ինքն է իրականը։ Ու դրանից շարունակվել է։ Ու միանշանակ գյուղն իր դերը ունի ու նշանակությունը ունի, որ գյուղում եք ապրել։ Աթարի վրա պատրաստված բազում կերակրատեսակներ եք ճաշել։ Այո, իրականում ասեմ, կա այստեղել աթարը, մենք մաման որ ասում էր, ես փոքր էի, մեր թոնիրները մեծ էին, որ մտնում էի կորում էի մեջը, ասում էր շեմքի, շեմք, շեմք նշանակում է ընտանիքի, շեմքը մուտքից որ մտնում է, շեմքն է, աթարը սեն դնում է, շեմքը պետք է այնպես ամուր լիներ, որ բան չառներ էլի վառելուց, ինքը հանգիստ պետք է նստի շեմքել, իսկ հետո կար տարբերակ, որ անասուներին տանում էին դաշտ, արածացնում էին, հատկապես աշնան ժամանակ, այնտեղ անասունները կեղտոտում էին եւ այդ կեղտը մնում էր իրենց, կեղտը մնում էր դաշտում, չորանում էր, դրան ասում էին թիթրեն։ Հիմնականում այդ աթարը, որ կար, ոչխարների էր, դա վառում էին, ավելի շատ ջերմություն էր տալիս, միանգամից կրակ ավելի բան էր, երբ որ հացը էփում ավարտում էին, մնում էր ինչ-որ էլի պետք է պրոցես կար, որ պետք է էփեին, բոց էին ասում, այն ժամանակ բանով, թիթրենով բոց էին տալիս, նորից շարունակում էին բան հացի գործողությունը։ Այն ձեր տալիս է բարձր տեխնոլոգիաների մեր դարաշրջանում այսպիսի, հա, եղանակը եւ ճանապարհը կերակուր պատրաստելու։ Մինչև պատասխանեք, ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել այցելելով chainspasum.am կայքը եւ ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր հաղորդումները կարող են դիտել chainspasum.am կայքում։ Վերադառնանք հարցին։ Ասեմ, իհարկե, եթե իրականից մասնակից ես դառնում, ինքը համ օկտավետ է, համ էլ ավելի շատ կարելի ասել, բայց մաչելի չէ, ավելի թանկ է փաստորեն։ Չէ, փայտը բավականին թանկ հաճույք է այսօր։ Եթե աթարի, եթե փայտի բանով զբաղվենք, ճիշտ, ուրեմն ավելի մաչելի կնի։ Եթե դու ասենք, նայեք, լավաշ աշնանը 6 ամսվա էփում էին պաշար։ Հա, պաշար։ Նրանք մայրես սողորմածի էփում էր, հետո ասենք ունենք համապատասխան տեղ, այդ չորացնում էին ու լավաշ տանիքում էր դա կարծեմ, չէ՞։ Չէ, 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 չէ։ Չէ, ամբարներ ունենք, բան, այդտեղ հատուկ պատվալ կար, այդ պատվալներում կախիչներ կային, այդ կախիչի վրա դասավորում էր 6 ամսվա կամ 3 ամսվա իրենք էփում էին ու դնում էին, հետո երբ որ ուզում էիր հաց ուտել, բերում էր մի փոքր ջրով թրջում էին, նույն ոնց որ ասած թարմ լավաշը դու գործ էր կոտել։ Նաև ինձ հետ է հետ Թումանյան փողոցում, փողոցի վրա ապրող բնակիչը որտեղից է փայտ գնում եւ բերում այստեղ։ Ասեմ, այս փայտերը կարող եմ ասեմ բերում են տարբեր տեղերից, ասենք մարդիկ կա, որ հա, ձեր հայաթ են բերում եւ առաջարկում։ Հայա չէ, ես գիտեմ, ասենք մարդիկ կա, որ այդ գործով են զբաղվում, զանգում եմ, ասում եմ ինձ համար, ասենք մի կուբամետր կամ երկու կուբամետր փայտ արկա, որ բերում են, կամ էլ չէ, ասենք մեշոկներով, ովքեր որ զբաղվում են։ Այստեղ բավականին շոկ է այս պահին, գնանք երևի, հա, մյուս սենյակը, որտեղ որ պատրաստենք այն, ինչ պետք է կախենք թոնիրի մեջ եւ կախենք։ Կարող ենք։ Կարող են։ Կարող ենք։ Ես հիմա մետրը էս էլ նայեմ, հա։ Մի վայրկան կներեք։ Գրակը սիրում
կազմակերպենք ու անցնենք։ Պետք է նստի, չէ՞, կրակը։ Հա, կրական պայման պետք է նստի ու նոր անենք մեր ալեքս։ Բայց ի՞նչ հավես ունեք սենց բաների։ Հա, ես ասեմ, Սուրո ջան, կարել եմ օրթում, կարել եմ քերթում, ամեն ինչ արել եմ, մամայիս հետ ողորմած եմ, մայրիկս հետ հավատացած եմ, 10-12 տարեկանից ես առավոտները շուտ մտնում եմ կովեի կթում, օգնում եի մամայիս, հետո արագ-արագ լողանալու գնում եի դասի։ Ես երկրորդ անգամ եմ ձեր տանը և շատ հետարքիր մշակույթ ունեք ձեր տանը, ձեր օրենքները, ոնց որ տարբերվում եք սովորական քաղաքացիներից։ Տարբերվելը կարող եմ ասեմ, հա, կենցաղով, հա, բայց որպես մարդ չէ։ Չէ, կենցաղում եք հենց տարբերվում, ձեր շփումով, ձեր կենցաղով տարբերվում եմ, որտեղ էլի ասեմ, այդ այն իրական մեր կենցաղը որ կա, ես տեսել եմ, ես ապրել եմ, այդ դրա մեջ եմ եղել ու ցանկությունս է որ ապրեմ դրանով։ Դրա մեջ իմ ուժն եմ տեսնում, իմ կարողությունը, իմ նիստուկացը, իմ մեծ ու փոքրը, չգիտեմ, մի մեծ տեզերք եմ ապրում։ Իսկ ձեր երեխաները շարունակելու են ձեզպես ապրել։ Ինչքան որ ես կամ, հա, ու այնիշ որ ես ապրում եմ, իրենց փոխազում եմ, որ տեսնում եք, նկատում եք, որ ես ընդհուպ տան մեջ բարբարով եմ խոսում իրենց հետ։ Հա, դա էլ է հետաքրքիր։ Շուտ մեջ ասում բարբարով խոսում եմ։ Որ պահպանեք, հա, բարբարը, դա է պատճառը։ Չէ, բացի պապանողականությունը իրեն անելիքն ու ասելիքն ունի, բայց բարբարի մեջ կա իրական ուժը, որ դու այդ ուժով կարող ես ցանկացած տեղ հանդես գաս։ Հասկացա։ Գնանք, ինչ պիտի անենք, անենք, բերենք, ախենք, լավ։ Եվ այսպես վերջապես փորձում ենք պատրաստել, հա։ Ինչ ենք անելու, խնդրեմ, մեկնաբանել։ Ասեմ, հիմա այս մատխաշ գառը, որ մենք միսը գնումներն արեցինք, ես մի փոքր իրան պետք է համեմ աղով։ Խնդրեմ։ Հետո կամաց-կամաց կարտոշկայի հետ։ Հանդանիկ դուք մեր հարտման ընթացքում մի քանի անգամ հիշեցիք ձեր մայրիկին, ձեր ծնողներին, ինձ հետաքրքիր ինչ դասեր եք նրանցից ստացել և ինչ եք փոխանցում ձեր զավակներին։ Ոյ, մայրիկից ստացել եմ առաջին հերթին մեծ դաստիարակություն, ներքին դաստիարակություն, որ մարդը կարող է մինչև իր ամբողջ կյանքի ընթացքում, չգիտեմ, որտեղ ինչ համարձարան, ինչ գիտությամբ զբաղվի, այդպիսի դաստիարակություն չունենա, ինչքան որ օջախում։ Եվ մարդին, այո, չգիտեմ, կարող է սխալեմ կամ բան, բայց իմ մտածելակերպն ու հասկացողությունն ու ապրելակերպը բերել է դրան է հասցրել, որ ամենամեծ դաստիարակությունը ես ստացել եմ իմ օջախում և հատկապես իմ մայրիկից և մեր մեծերից։ Եվ ամենակարևոր դասերը։ Եվ ամենակարևոր դասերը, որ ամեն միջավայրում լինելուց լինեմ զուսպ, համեստ, լինեմ, այո, համեստ և խոնարհաբար ծառայեմ իմ միջավայրին և ինձանից ինչ որ հասնում է, ես կարողանամ իմ հասանելիքը հասնեմ տեղ։ Բայց այդպես հնարավոր է մեր դարաշրջանում առաջ գնալ։ Դարաշրջանը իր խնդիրը ունի, մենք էլ մեր խնդիրը, մենք պետք է կարողանանք մեր խնդիրները տեսնենք, մեր խնդիրներով ապրենք, թե չէ դարին որ նայես, ընդամենը տեխնիկա պետք է դառնաս, բայց մենք տեխնիկա չենք, մենք միսիոն ունենք, ոնց որ սա է։ Անընդհատ փորձում եք փիլիսոփայական պատասխաններ տալ։ Ինչ կա բնության մեջ, դրա մասին եմ խոսում։ Ինչ կա բնությունը, մեկը մարդ ինչքան էլ ուզեն այրան բնությունից հեռացնի, բնությունը բերում է նորից, դնում է իրեն տեղը, նայեք այսօր նույն բանն է։ Եվ այսպես աղ ավելացրեցին։ Այո։ Հետո։ Հետո սա մի քիչ կմնա։ Պղպեղ չեն կարող ասել։ Աղ կուտիրեն։ Նայած ես հիմա մարդկա ավելացում եմ, մարդկա չէ, բայց հիմնականում մատխաշ գառներին ոչ մի բան չէին անում, ամենաընդունված ձևն էր և հայերս հիմնականում կերել ենք մատխաշ գառներ, իսկ այծ արել ենք հորովու, մեկ էլ մեծ ոչխարների են կարել հորովու, իսկ գառը միշտ եղել է խորոված կամ խաշլամա։ Ես վերջին տարիներին էր, ժամանակներին էր, որ սկսեցին խոզի միս ուտել, չգիտեմ եւ այլ, իսկ գառը ամենաառողջարարն է, որովհետև միայն խոտ է առաջ։ Այո, այո, այդ տես այդ բնության օրենքին, եկա, ասանք բնության էլի օրենքներին։
Այդ դեպքում ինձ հետաքրքիր է, որն է աշխարհի գերագույն չարիքը։ Չասեք մարդը։ Ասեմ, չէ, աշխարհի ամենագերագույն չարիքը գայթակղությունն է։ Կինը, հա, պաստոր։ Չգիտեմ, կինը, մարդ Արարած, բայց հիմնականում կինը, որտեղ դրախտում ապրում էինք, ըստ քրիստոնեայում ես խոսում։ Չգիտեմ, կարողա շատերի համար հաճելի չլինի, բայց ես խոսում եմ ինչ որ կա։ Դրախտում էինք ապրում, իսկ եսի խնդիրը իրեն շատ տանջեց։ Մենք մեզ հակասում ենք, մայրիկ, որը որ կին է, որը որ մեզ լույս աշխարհը բերել եւ չարիք։ Այո, կա բարիկ եւ չարիք, դրախտում բարիկ էր ամբողջությամբ։ Այստեղ կա բարիկ եւ չարիք, այն մայրը կամ այն էյակը, Արարածը, որը կարողանում է զուսպ լինել եւ չափի մեջ լինել բնական օրենքների կամ կանոնների մեջ, շահելու է, իսկ ով չէ, դառնում է չարիք։ Մի հարց պիտի տամ վստաբար, որովհետեւ այսօր ամենաարդիականն է, մենք նկարահանում ենք հոկտեմբերի 7-ին ամսի եւ այսօր Քիմ Քարդաշյանն է Հայաստան եկել եւ ամենա այսպես թոփ լուրը եւ ինտերնետը ողողված է այդ լուրով։ Ինչպես եք վերաբերում նրան։ Շատ լավ։ Շատ լավ, եթե մարդը անառակ չի եւ կա խնդիր, որ ինքը ինչպես է դարձել Քիմ Քարդաշյանը, Քիմ Քարդաշյան բոլորը հիշում են։ Դե ինչպես դարձավ, ես չգիտեմ ինչպես դարձավ, մարդը դարձավ։ Այսինքն ամբողջ միջազգային օրենքները կամ կարգերը եւ այլ այդ կանչ որ ձեւ, հա։ Մենք նրանով կարող ենք հպարտանալ։ Իհարկե։ Կարող եմ հպարտանալ նրանով, եթե ինքը թասիբով, նամուսով անձե, բայց խաղ է խաղում, դեր է խաղում։ Այդպեսին է Քիմ Քարդաշյանը։ Չեմ կարող, օրմացիկ տատից ասես, լավ, ես 80 տարեկան եմ, իմնի վրա երթում չեմ ուտի, ուր մնաց քոնի վրա երթում ուտեմ։ Հասկանում եք։ Հիմա եթե ինքը բարոյապես ապրում է եւ բարոյապես պահում է այն իրական մայրական կերպարը կամ աղջկա կերպարը, ամեն ինչ լավ է։ Բան չունեմ ասելու։ Իսկ մյուսը, եթե ինքը դեր է խաղում է նրա համար, որ մարդը լավ, այստեղ մեծ ավելի սուր հարց տամ, հա։ Եթե ձեր աղջիկները փորձեն հայտնի դառնալ եւ այդպեսին ինչպես Քիմ Քարդաշյանն է դարձել։ Ձեր վերաբերմունքը։ Ին վերաբերմունքը ես էլ ասում, եթե իմ աղջիկը դեր է խաղում, ինքը թասիբով։ Հա, դուք կարծում եք, որ նա այս ամենը խաղացել է, որ ասեն։ Իհարկե, ու Ջիվանին ասում, աշխարհից բեմ է մարդիկ դերասան, իսկ դերերով ինչ է կանում։ Նույն կարող է։ Սերական կյանքը հանրային դարձնելը դա դերակատարում է։ Սերական կյանքը, ես թասիբ եմ ասում, նամուս եմ ասում։ Ինչի մասին եմ խոսում ես։ Թասիբի նամուսի մասին եմ խոսում։ Ես կասեմ, թասիբը նամուսը Քիմ Քարդաշյանի կողքով է անում։ Չեմ կարող ասեմ, որովհետև ասեցի դա։ Միգուցե դերակատարում է։ Միգուցե դեր է խաղում։ Դուք փորձում եք բոլորին արդարացնել։ Չեմ արդարացնում։ Ինչ ենք անում հիմա։ Օղորմացիկ տատիս ասում է՝ «Լավ, աչքովս տեսնեմ, ձերքովս բռնեմ»։ Նոր կհավատամ։ Նոր կհավատամ ու հիմա ինչ ենք անում այս պահին։ Հիմա այս պահին կարտոշկեն կամած-կամած մարում եմ, հետո պետք է աղեմ։ Ու աստիճանապար մի կտոր միս, մի կտոր շատ շատ երբ որ արդեն պատրաստ լինի եւ շարունակությունը հասկանալ լինի, թե ինչպեսին պետք է լինի, մենք շարունակենք մեր նկարը։ Բարի։ Ես հասկանում եմ, որ Քիմ Քարդաշյանը իր մարմնի մի մասով լիքը հարց է հայերի համար լուծում, զբոսաշրջիկություն եւ այլն, բայց նրա այդ մարմնի մի մասը, որ դարել է սախ աշխարհին հայտնի ու ընդունելի, դա ինձ համար անընդունելի է։ Չէ, դե հիշում եմ, թասիբ նամուսին չա նշանակում։ Ուրեմն ինքը դերը պետքա չխաղա։ Դու կարծում ես, որ այսօր Քիմ Քարդաշյանին կամ իրա նմանեն կարող եք բացատրել թասիբը ինչա կամ նամուսը։ Պետք չի բացատրեմ։ Ավետարանն ասում է, ես ասում եմ, օբական ջունի թողլս եւ չեք գա ժամանակը ուշ կլնի։ Այդ ինքնա մտածում։ Եսի Մարտասամանյան ասում է, կոլեգաները, որ ասում են հայեր ինչով են տարբերվում, փորձում եմ ասել, թասիբ հասկացողություն կա, ժամերով բացատրում եմ, թե դա ինչա։ Ու մեկա չեն հասկանում այդ թասիբը ինչ։ Դե այդ եմ ասում։ Հիմա պատմեմ, այդ որ ասում եմ գիտնական գիտություն, օրմացիկ տատիս, ողորմի բոլորի ցանցավորած, մասինում բան պատմեմ, այս պատմությունը համ գիտնականը կարող տարիներով գիտությամբ զբաղվել, չկարողանա։ Հա։ Պապիս գնում է հայրենական պատերազմ, չի գալիս, ինքը 3 երեխա, որ բևերիք sense պաում է, մեծացնում է, հետո երիտասարդները հա գալիս են։ Տատի հորոմ ջան, բայց ո՞նց եղավ, ուրիշները Չունեն ջան, քո ասածի նման ասում են, սիրած են պահում, ամուսնանում են, բան։ Դասը լավ, ես ուխտ ու պայմանի մեն եմ ամուսնու հետ, ամուսնուս հետ։ Ինչ է լինի, ես այն որ ասում եմ, Տեր ու հնազանդ հասկացողություն կա, էլի, Տեր տնտեսվար։
ես իմ տնտեսությունն եմ վարում։ Ես ինչ իմանայի, որ իմ ասենց դեպ պետք կաններ, ես իմ ինչ, որ ամուսինս գնար մահանար, չգար, ես էլ մնայի որբևերի։ Բայց մահացել էր, թե չէ, գնացել է հայրենական պատերազմ չէ կը։ Ընտանիքակազմ ընդ։ Չէ, տատիս գյուղում ապրում է։ Երիտասարդները խաղ են խաղում։ Լավ, տատուս հոգվեց, ես պատմեմ լսելի, շատ սիրուն բան է։ Հետո գիտեն տատիս մի հատ հետարքիր բան ասում։ Հետո որ երկար բարակ սկսում են տատու հոգու հետ խաղալ, ախր էս մարդը սիրեկան պահեց, էս մարդը ամուսնացավ, ասում այ լավո, ես պայման եմ, ուխտ ու պայման եմ արե, մինչև վերջ ես հավատարին եմ մնալու իմ ամուսնուն։ Մի հատ էլ են հարց տալիս, արդեն այդ բնության օրենքն է, մարդը էլի այդ ասում եք բան, ասում է լավո, գիտես ինչ, այն բոստանը, որ 40 տարի չվարեն ցանեն, ո՞նց կլինի։ Հասկանում եմ, բայց ես ասում եմ, ես երթում եմ կերեին։ Հասկացա, պարզ։ Այնպես որ, չգիտեմ։ Տենց է հավատարիմ գնաս տարը ձեր։ Այո, այո, այո։ Ահա, դենաս բաբայ գանքին ինչ լավ է։ Բաբան, իմի կարա։ Կարծես թե մոտենում ենք ավարտին, հա։ Հա։ Արդեն կամած, մոտենում ենք ավարտին, հեսա ես էլ ամբողջությամբ հեսա կավարտեմ, ես գործը շարելու։ Ձերքին եւ երեխաները գաթան են պատրաստում։ Երեխաները գաթան են պատրաստում, իհարկե գաթան պատրաստելով խորիս ամեն ինչ արդեն լցրել են։ Առաջ ժամանակ այսպիսի կախկալ չկար, սրան ասում են կախկալ։ Ժամանակին մեր մեծերը թոնրի շրթին էին խփում, գաթեն ու տենց էփվում էր։ Հիմա հետո բաներ կար, որ կարող է ընկնել թոնրի մեջ, որպեսզի ավելի հեշտ լինի ու բան պրակտիկ, այսպես ասած, այս կախկալն են պատրաստել։ Շատ հետաքրքիր է։ Իսկ գաթան ինչ է իր մեջ պարունակում, ինչ խմոր է եւ գաթան իր մեջ պարունակում է բան խորիսը, կա ուրեմն քաղցրը եւ կա ոչ քաղցր, ոչ քաղցրը մերոնք ասում են կլոջ։ Իհարկե այդ կլոջով էլ որ պատրաստում էին ժամանակին, որ կաթը զտում էր, զտում էին, հետո բանը սմետանը որ էփում էին, տակի սերուսկը որ մնում էին, պատրաստում էին կլոջ կամ կաթա։ Հիմնականում պատրաստվելա կլոջ։ Կարծես հա, կարծես արդեն ավարտեցիք, միայն պետք է մնում է զարդարենք եւ վերջ։ Ինչպես զարդարենք։ Զարդարախշեր ենք անում հիմա։ Այսպես գնացինք աղջիկներ։ Այսպես որ ինքը սիրում լինի։ Եվ դեղնուցով պատեք, հա։ Այո, ծով սիրուն պատում ենք, որ կարմի լինի։ Այդքան։ Մի քիչ էլ պիտի պատարակաղը ուղղակի վրան այսպիսի բաներ անենք։ Հետո մի թեթև ծակեր ենք անելու, որ մեջն է լեփվի։ Այս թվում է բավական։ Մնացած։ Ահա, վերջ։ Հաստորեն մնաց այս ամենը թոնիրի չասնենք, կախի թոնիրում։ Հա, հա։ Եղա բաբայցիկներ։ Հենակ բաբայկյան, քեզ։ Շատ լավ, դե կհանդիպենք սեղանի շուտ։ Այո, այո։ Մի 40 րոպեից հետո ամեն ինչը հետարքիր պատրաստված կլինի ու մենք կճաշակենք այս ճաշակենք սկերագորս խաղաղությամբ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ։ Աբա դիր թղթանի վրեն։ Ահա, պետքա ձվապատել ու դնել այդտեղ։ Հա։ Միանգամից 2-3 գաթան ունիս կարելի է թխել, հա։ Այո։ Հա, մենք այսօր մեկով կբավարարվենք։ Հա։ Ենա տուենա, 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 բաբա։ Հա, հետաքրքիր ձեր լեզվով խոսեք։ Ենա դու օրը դեսքան կարող։ Ոչինչ չեմ հասկանում մեկը։ Բան չենի, կարևոր սովորիլ, հիմա սովորար կխոսաս։ Անգլերեն գրնանք սովորինք, գերմաներեն գրնանք սովորինք, որի Սաստու բարբար չեն գրնա սովորին։ Բայց երեխեքը հասկանում են, չէ՞ լրիվ։ Հա, լրիվ հասկանում են։ Ու իրար մեջ որ դպրոցում թարգում բան են ուզում ասեն, ձեր բարբարով են ասում։ Հա, կարելի ասել, հա, ասում են։ Այդ այն որ ասում են բանա գաղտնիկ է, չեն կարող հրապարակել։ Մի դու քաղցած չեք։ Բայցինք մերանք անոթի առավոտ որ եկերիք ոչ մի բան չենք ունի անոթի մածին։ Տեղադրվեց։ Ձերոր ասում մերնի, հələ բերեք դնանք ցիրուն սարկը, դենց խորոտ։ Լավ կսեցիր։ Այո։ Հա։ Քսեոր լավ գարմրի։ Բարդ ամուսինա չէ Անդրանիկը, իր այդ բարդա չէ։ Բավականին հետաքրքիր։ Բարդ եւ հետաքրքիր։ Հերուկացեք, հերուկացեք չվարի։ Հերուկացեք, հերուկացեք, հերուկացեք։
Ձելտիր Անդրես, խոզին տրիսի կյանը։ Ինչո՞ւ ասաց իրա։ Նայ կախում է։ Մոր մոդիցուսը։ Պեր, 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 շատ լավ է, պեր։ Պերը մի իսկական է ցով։ Ne, ben hangi fayıtık kes. Ah, şöyle. Եվ այսպես ամեն ինչ պատրաստ է, այստեղ ինձ համար բանջարեղին պատրաստ է ձեր կինը, ինչի համար շատ շնորհակալ եմ, եւ սեղանը լի է եւ առատ, տարբեր կերակրատեսակներով, ներկայացնեմ Մեսո Առաքելի գինին, ես կապվեցի սոմելեի հետ եւ ինձ ասացին, որ մսի հետ հարկավոր է կարմիր գինի խմել։ Ռուժ գինին վայելենք այսօր, հայկական հնեցված կարմիր գինի է, 15 թվականի Արենի Արացյան դաշտավայրի, գույնը մուգ ռուբին, համը չոր մրգերի, սև հաղարջ եւ տրյուֆելի ելևէջներ կան։ Խնդրեմ, փորձեք եւ ձեր գնահատականը կտաք։ Դե երեխաներին չի կարելի, խնդրեմ։ Եվ ինչպես ենք սկսում, ազդար եք սկիզբը։ Ես կուզենամ որպես քրիստոնյա էլի ասեմ, քանի որ ես այդ կոչումով սարգավակեմ, սեղանը օրտնենք, հետո դաշակեցուք, սկերակովս խաղացամ, ոտքի կանգնենք երեխեք ճան, էլեգան եք լը։ Օրնա դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր որերգիս, Շուր բերիցի անունքո, եգեսցե արքայությունքո, եղիցի կամքո, որպես հերգինս եւ երկրի զհաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի դանիզ մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, Ձիքոյ արքաչուն եւ զորություն եւ փարքավիճան սավիդենից ամեն։ Ճաշակեսցուք սկերագուրս խաղության որ պարքեվյալ է մեզի տյարնե, որնյալ է տերի պարքեվ սյուր ամեն։ Ջորջան, բարյախորժակ, բարով տեսանք, ինչ նպատակներ որ կա, թող աստված ի կատարանի։ Շնորհակալություն։ Կդրեմ, այս բոլոր բարիքների համար էլ փարտանկասուն եւ բարերար մարդկանց։ Բարի։ Ինչպիսիներ Նեսո Առաքելին։ Շատ լավն է, շատ։ Չէ՞։ Համով, հա։ Դե սկսեցին, կարող են։ Այո, այո, այո։ Բանա, հլերեք դեսեք հոպարպանուրին, ասեքի կան, ասեք կարեք հացագուտին, կացեք ասեք հոպարներուն, դվեր գնդեղ, ասեք ամեն ինչ պատրաստ արեք։ Ահա, մի հատ գամաց, գամաց դեպի։ Փորձեմ տեսնեմ։ Հա։ Լավ է, ոչ։ Չէ, շատ լավ է։ Ես մեր թոնիրը նենց սիրուն բանն է, նե։ Հալա լսա, բանը կատալը պերինի կան չմորնա, նայք չվարի թոնրի մեջ։ Էլի բան կա։ Հա, կատա ունենք։ Կատա ունենք հեսա։ Կատան ցույց չտուեցինք փաստեն, դե լավ բանը։ Շնորհակալություն։ Եվ մենք մեր գաթան տանենք հայկական երկրորդ հերոստալիկ, հա։ Հա, հա, հա։ Այս մեկը, այնտեղ երկու ատեր մնաց։ Այո, այո, կա ունենք էլի փարքասու, շնորհակալ ենք բարիքների համար։ Չէ, սա գաթա է։ Լավ։ Կլոս չի։ Ցտեսում, շնորհակալություն, շատ համեղ է, շատ հետաքրքիր եւ բովանդակալից։ Մնացեք խաղացած։ Մենք ենք շնորհակալ, ցտեսում ձեզ։ Ցտեսում։ Կուկլասեք։ Արի նաննա։ Արեք քետան շոպարնե։ Անա նարի արյո դե նարի։ Այ հասենք որ Գյորգ ջան շատ շնորհակալ ենք ես բարի վերաբերմունքի համար, ես եւ բերք ու բարիկների համար մի անգամ եւս ասեմ, այն ինչ որ այսօր բերվեց եւ հուրասիրվեց իմ ընտանիքում, նույնը ես կուզենամ այդ բերք ու բարիկը լինի ձեր
գործունեության մեջ, ձեր առօրյա կյանքում, ձեր ընտանիքներում։ Ստեսուն շնորհակալություն։ Դե գանի Սուսեն, էլը դենաց հոպանելուն, բարի մաղթանքներն է գսինք, մեր ու կարևուն, դիլ էլիշ է, դուլ էշ է բաբայն էշ է, դեշ է բաբայի, բաբայի ճանք էշ է, ես է շնորհակալություն, հաջողություն, հաջողություն ես է շատ շնորհակալին, պարող եք եգ է, լեկ Ողջունելի է, որ կան ընտանիքներ, որոնք կարողանում են և պահպանում են հայկական բարի ավանդույթները։ Հիմա դրենք քաղցին միասին։